Լրատվական ռադիոյի եթերում գիտուշ հաղորդաշարն է, բարի օր, տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրերն են Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի գործադիր տնօրեն Կարինե Սարգսյանը եւ X-Tech ընկերության հիմնադիր ԱՏԶՄ վարչության անդամ Արման Աթոյանը։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մեր հաղորդման ընթացքում հաճախ հենց խոսում ենք գիտության եւ մեր կյանքի տարբեր ոլորտների հետ կապի մասին։ Այսօր ուզում եմ սկսել վերջին շաբաթներում մեդիադաշտը ցնցած նորությունների շարքով։ Երևի բոլորս տեսանք սոցցանցերում սփռվող այն իսրայելական երկաթե գմբեթի տեսարանը, երբ պատերազմի ժամանակ դեպի Իսրայել են գալիս հրթիռներ եւ օդում ոչնչացվում են դրանց զգալի մեծ մասը, եւ զուգահեռներ էին անցկացնում մեր իրավիճակի հետ, որովհետեւ պատերազմի ժամանակ երևի թե ամենահաճախ հնչող ահազանգը դա օդը բաց է ձևակերպումներ։ Այ ինչու էր մեր օդը բաց։ Ես ուզում եմ հասկանալ գիտության ֆինանսավորման պակասը, գիտության մեջ հանձնառության պակասը կորելացիա ունի պատերազմի ժամանակ բաց օդի հետ։ Ինչ կասեք, խնդրեմ։ Իհարկե ունի, եւ այն ինչ որ մենք տեսնում ենք եւ այսպես ասած պարտությամբ արձագանքում ենք, դա հենց գիտնականների եւ բարձր տեխնոլոգիական պրոդուկտ ենք մենք տեսնում եւ արդարացիորեն հարց առաջանում, բայց ինչու մենք չունենք, բայց դրա պատասխանը բարդ չի եւ դժվար չի գտնելը, որովհետեւ մենք տարիներ շարունակ չենք ձևակերպել նման ոնց որ խնդիրներ մեր գիտնականների համար եւ չենք էլ ֆինանսավորել նման խնդիրների լուծումը։ Եվ այս կապը ռազմաարդյունաբերություն, բարձր տեխնոլոգիական եւ գիտական համայնք միշտ եղել է բաց եւ չի օգտագործվում, պատշաճ ձևով չի դրվել խնդիրները, որոնք որ լուծեն։ Իմ կարծիքով հենց դրա ականատեսը մենք եղանք, մեր ոնց որ ասած բացերը տեսանք մենք, նաեւ տեսանք թե ինչ կարող էր լինել, եթե նմանատիպ խնդիրներ դրվեր եւ նմանատիպ ֆինանսավորում իրականացվեր մեր երկրում։ Եթե պատմությանը ծանոթանանք թե ինչպես է դա եղել, դա հատուկ ձևավորված գիտական խմբերի միջոցով հատուկ ձևակերպված խնդիրների լուծում են իրականացրել, որը որ մի տարվա արդյունք չի իհարկե, այսինքն երկար տարիներով։ Մենք խոսում ենք տասնյակ տարիների մասին։ Իհարկե գիտակցելով, որ պատերազմը ոնց որ ասած կտիտակա, մարդիկ պատրաստվել են դրան եւ պատրաստվել են շատ լուրջ եւ իհարկե գիտահեն ձևով են մոտեցել։ Գիտեք, այս տեսարանը նաև ինչու էր մեզ համար ըստիս այսքան ցավոտ, որովհետև մեզ մոտ հնչում են կարծիքներ, ինչ անեինք, թուրքերն էին եկել նորագույն տեխնոլոգիաներով, ոչ մի բանակ չի կարող այդ տեխնոլոգիաներին դիմակայել, փառսվում է, որ այնպես չէր, որ այսինքն ոնց որ փորձ էր արվում մեզ վրայից մեղքի բաժինը մի կողմ դնել, այսինքն ստացվում է, որ չէ, իրականում հնարավոր էր դիմակայել այդ նորագույն տեխնոլոգիաներին թուրքական։ Անշուշտ շատ լավ հարց էր, որովհետև մենք ականատեսը եղանք իրականության, այն դժվար իրականության, որը արդյունքն է սովետական միության փլուզումից հետո այն ոչ հետևողական եւ անհեռանկար քաղաքականության, որ տարվել է գիտության զարգացման ոլորտում, որտեղ սովետական Հայաստանը ունեցել է լավ զարգացված գիտական ներուժ, բայց այնուամենայնիվ դրա վրա կառուցելու փոխարեն ամեն ինչ արվել է, որպեսզի քանդվի, բայց դա արդեն անցած էտապ է եւ դա վերականգնել հնարավոր չի։ Մենք պետք է այսօրվանով խոսենք, անմիջապես պատերազմից հետո ինչ է արվում, որպեսզի մենք կարողանանք վերականգնել այդ ներուժը եւ զարգացնել, որտեղ մենք հրաշալի ներուժ ունենք, բայց ինչպես դա կոորդինացնել, համակարգել, որպեսզի դրա արդյունքները մենք ի վերջո ստանանք ոչ միայն Հայաստանում, այլ մենք կարող ենք մեր մասնագետներին զարգացնել, այսինքն գիտության մեջ ներգրավել, որպեսզի նրանք կարողանան նաև համաշխարհային շուկայում մեծ արդյունքներ տալ, որտեղ այսպես ուղղակի նստելով ու մտածելով թե ինքնահոսի ինքնուրույն ձևով դա կզարգանա, չէ, դա չի լինելու ու ոչ մեկ դա մեր փոխարեն չի անելու։ Մենք պետք է վերցնենք պատասխանատվությունը եւ դրանում է դա է հիմնական այն կարևոր կետը, որ մենք
բիզնես համայնքը, IT տեխնոլոգիաները եւ մնացած մասնագետները համախմբվել են, որպեսզի կարողանանք մեր ձայնը բարձրացնել կառավարության առջև եւ պարտավորեցնել, որպեսզի ուշադրություն գրավեն, որտեղ առանց կրթության, առանց գիտելիքի, գիտությամբ մենք չենք կարող այլևս այս տարածաշրջանում լինել որպես զարգացած ազգ եւ ընդհանրապես լինել։ Այո, լինել, այո, մենք ուղղակի կգոյատևենք։ Այդ դեպքում պետք է, եթե մենք այսպես շարունակենք, ուղղակի չեմ տեսնում, մենք չենք տեսնում ապագան։ Մենք 90-ական թվականներին մութից մթան ցրտի մեջ ապրեցինք, որտեղ լույս էինք տեսնում թունելի վերջնամասում։ Հիմա կներեք, եթե համընդհանուր հիասթափվածություն, տխրություն եւ այս ամեն ինչի մեջ մենք պետք է կարողանանք վեր հառնել ու կարողանալ զարգացնել մեր երկիրը եւ դա միայն կարող է լինել կրթված հասարակության, գիտության ոլորտում ներդրումների միջոցով։ Համաձայն եմ, մի այսպիսի հարց մտորում, հա, փորձենք բարձրաձայն մտորել, նայեք, երբ մենք ասում ենք, որ սովետական միությունից մնացած այն գիտական ներուժը տանուլ ենք տվել, ստացվում է, որ իշխանություններ են փոխվել, էլիտաներ են անգամ փոխվել, հա, հեղափոխությունից հետո այսպես է ստացվում, բայց այս ուղղությամբ ոչ մի լուրջ հեղաշրջում, հեղափոխություն չի եղել։ Ստացվում է խնդիրը ոչ թե անձերի, կուսակցությունների եւ այլ բաների մեջ, այլ խնդիրը հենց հասարակության մեջ է։ Մենք չունենք պահանջարկը գիտահեն երկիր կառուցելու։ Ես չգիտեմ, դուք ինչ եք կարծում։ Քաղաքականության մեջ է, էլի, երկրի քաղաքացին ինչ ձևի երկիր ենք մենք ուզում ունենանք։ Մենք ուզում ենք ունենալ, ասենք, գիտահեն տնտեսությամբ զարգացած երկիր, թե մենք առևտրային ինչ-որ մի հատ տենց մեր են միջանցք։ Հա, ոնց որ ասած եւ իշխանությունները բավարարում են այդ առևտրային սպասումները։ Վրա են եւ ստեղով անցնող ինչ-որ բեռներից մենք հարկ ու տուրք հավաքելով կգոյատևենք, այդ դրա մասն է խոսքը։ Այսինքն եթե քաղաքականությունը երկրի ուղղված լինի, որ մեր երկրում պետք է զարգանա գիտությունը, մենք պետք է ուշադրություն դարձնենք կրթությանը, որովհետեւ գիտությունը ինքն իրան չի զարգանում եւ դա process են, դա տարիների երկարատև աշխատանք է եւ նաեւ կարեւոր է ֆոկուսը հասկանանք մենք ինչ, որտեվ չենք կարող ասենք գիտությունն ենք ուզում զարգացնենք ընդհանուր տենց որպես բան, հա, որպես միտք։ Պետք է հստակ ձևակերպենք, ասենք մեր երկրի համար պրիորիտետը ինչու՞մ է, հասկանալով որ մենք պատերազմական մշտական պատերազմական վտանգի տակ ենք, հասկանալով ինչի պոտենցիալը մենք ունենք, այսինքն որտեղը ավելի արդյունավետ է ուղղել մեր միջոցները, մենք կարող ենք կառուցել այդ տեսակի տնտեսություն։ Բայց քանի որ ճիշտ եք ասում, ասենք 30 տարի չի եղել նման քաղաքականություն, այլ քաղաքականություն երևի թե եղել է, որ այնքան որ չբողոքեն, Հա, այսինքն ինչ-որ մինիմում հատկացումներ, մինիմում ինչ-որ բաներ դրամաշնորհներ, որ մարդիկ դժգոհ չլինեն, եւ սա բերել է նրան, որ կիրառական հատվածը, ասենց ասած գիտնականների տեղափոխվել է կամ արտերկիր, կամ տեղափոխվել է ինդուստրիա, իսկ նրանք սկսել են աշխատել ինդուստրիայում, եւ այս հատվածը գնալով ոնց որ ասած դատարկվել է, հա, այսինքն նոսրացել է եւ այսօր մենք արդեն փաստի առաջ ենք կանգնած։ Ես կուզենայի ավելացնել Արմանի խոսքին, որտեվ հիմա եթե նայում ենք ստատիստիկայով, մեր գիտնականների 40%-ից ավելի կենսաթոշակային 65+ տարիքի են։ Այսինքն ինքը մեծ երիտասարդացնել է պետք գիտնականների, այսինքն գրավիչ դարձնել ոլորտը, որպեսզի մարդիկ կարողանան ներգրավել եւ զբաղվել հիմնարար եւ կիրառական գիտությամբ։ Միայն այդ ձևով կարելի է գիտահեն տնտեսություն ստեղծել, եթե կիրառական մասով ենք նայում, միևնույն ժամանակ ընդհանուր համաշխարհային տենդենսների մասը կազմելու համար մենք պետք է ունենանք մի սերունդ, որը որ հետաքրքրված կլինի զբաղվելու գիտությամբ։ Եվ ինձ թվում է այստեղ պետք է ֆիքսենք, որ շատ հաճախ մարդկանց թվում է թե գիտնականները նրանք վերարտադրում են ճակերտների մեջ նոր գիտնականների, բայց դա այնքան էլ այդպես չէ, բացի նոր գիտնականներից, եթե դու ունենում ես գիտնականներ, եթե դու ունես գիտություն, դու նաև ապահովում ես քո երկրում
շատ լավ կրթություն, ապահովում ես քո երկրում ուրիշ ոլորտի այլ մասնագետներ, ում ուսուցիչներն են լինում գիտնականներ, բայց իրանք պարտադիր չի, որ գիտնական դառնան։ Իրանք ինժեներներ են դառնում, ուսուցիչ են դառնում եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք խոսում ենք ընդհանրապես, եթե մենք կորցնենք գիտությունը, կրթության հետ էլ մենք շատ լուրջ խնդիր ունենք։ Իհարկե, դրանք արմիջապկան իրար հետ փոխկապակցված են եւ չի կարելի ընդհանրել, որ ասենք գիտնականը միայն զբաղվում է գիտությամբ, այսինքն ինքը տենց ինչ-որ մի հատ շենքում նստած գիտություն է զարգացնում, ինքը արմիջական ներգրավվածություն ունի առհասարակ հասարակության եւ զարգացմանը եւ կրթական process-ներին, բայց նաեւ այլ խնդիր է կա, դրա մասին է կարող ենք խոսել, որ նաև հասարակության մեջ ոնց որ գիտնականի դերը տարբեր ժամանակ չգիտեմ միտումնավոր թե այնպես բարձր թողի լինելով թերագնահատվել է եւ չի խախտվել երբեմն ծաղրվել է անգամ 90-ականներին հիշում եք չէ այդպեսի դեպքեր երբ որ տարբեր տեսակի ոչ բարով սերիալները իրականում այդ ժամանակ մենք ես փոքր էի եւ կարողա չէի հասկանում դրանց ոնց որ խորությունը բայց տարիներ հետո ես հասկացա թե ինչքան վնասա դա հասցրեց նույն ինժեներական համայնքին մի հատ այդ ինժեներ բալա կերպարը ինչքան վնասա ոնց որ հասցրե նույնը գիտնականներին է վերաբերվում այսինքն ցույց տալով որ այդ մարդիկ հա ոնց որ սոցիալական վատ վիճակում բայց իրականում այն հատվածն է մեր որը որ պետքա հպարտության առարկա դառնար այսինքն նույն հիմա Իսրայելում պատկերացրեք այդ մարդիկ որոնք որ պատշգամբում թե են խմում եւ վստահ են որ իրանց երկինքը փակ է իրանք անվտանգ են իրանք հաստատ շնորհակալություն են հայտնում իրանց գիտությանը հա իրանց ասենք գիտնականներին ովքեր որ ստեղծել են բարձր տեխնոլոգիական պաշտպանական միջոցները որով էլ իրանք անվտանգ են այսինքն մենք երկու խնդիր ունենք լուծելու եւ հասարակության մեջ այս մարդկանց դերը բերելու գնահատելու եւ նաեւ սոցիալական առումով այսինքն եթե մարդը ինքը ստիպված մի քանի աշխատանք է իրականացնում որպեսզի գոյատևի կամ ասենք որպեսի միջինին մոտ աշտավարձունը բնականա ինքը արդյունավետությունը դժվար է չափել այդ միջոցներով։ Այստեղ համակարգի շեղում էլ չեք տեսնում։ Մի էպիզոդ պատմեմ Ատամ Հատիկի ժամանակ մի անգամ երեխան քաշեց թղթիկների վրա գրած էր մասնագիտություն քիմիկոս հայրը ասաց խառնեք թող նորից քաշի դուրը չեկավ մասնագիտությունը որ երեխան քաշեց ինչու պատճառը մեկն է որ քիմիկոսը ինչ փող է աշխատում որ այսինքն դու քո արժե համակարգը նաև այդ դրա շուրջ է հավաքվում հա լեգոյի նման կառուցվում անկում ապրած կայսրության մնացուկների վրա որտեղ հնարավոր իհարկե հասկանալի որ առաջին 10 տարին հնարավոր չէ գիտության բարձր զարգացում միգուցե հենց դա է նախ եւ առաջ խնդիրը մեզ մոտ ինչ կասեք ուզենակ մենք համակարգենք հա իհարկե արժե համակարգը շատ կարևոր է ընդհանրապես գաղափարախոսությունը մենք չենք ունեցել մեր երկրում գաղափարախոսություն որ օրինակ ես սովետական միությունում եմ մեծացել այդ հասկանում եմ այնտեղ գաղափարախոսություն կար լավներ վատներ ես հիմա բան չունեմ ասելու այդ բայց հիմա մենք գաղափարախոսություն չունենք օրինակ եթե մեկը ձեզ հարցնի կարող եք ասել որն է մեր նպատակը ընդհանրապես այս աշխարհում որն է լինելու մեր դերը որպես Հայաստան փոքր երկիր բայց սենյակում քանի մարդ կա այդքան կարծիք կլսես տարբեր եւ 30 տարիների ընթացքում մենք չկարողացանք մեր դպրոցը այնպես զարգացնել որպեսզի ունենանք բարձրամակարդակ ու գնալով ավելի վատացավ տարբեր համակարգեր փորձեցին ներդնել կրթական համակարգում բայց գնալով քանդվեց իսկ ինչու քանդվեց որովհետեւ կոնստրուկտ չկա որովհետեւ մենք չենք հասկանում ուր են գնում պարզապես տենում ենք տեսնենք որը կաշխատի այո դա նախ եւ առաջ պետք է այո աննպատակ երկիրը այո չգիտես դու ինչ ես ուզում ստեղծել չգիտես ուր ես գնում դու ապրում ես օրվա օրով այսինքն դու մտածում ես այսօր ինչ անենք ու այդ նպատակը չունենալով այսինքն sense ասած vision-ը չունենալով մենք 2000 ասենք 50 թվականին ինչ տեսակի Հայաստան ենք ուզում ունենանք ինչ խոսքը չի գնում ինչ պրեզենտացիաների կամ ուղղակի դատարկախոսության մասին այլ կոնկրետ ստրատեգիայի հասկանալի ասենք մեր ռեսուրսները գնահատելով մեր ներուժը գնահատելով հաշվի առնելով մեր սփյուռքի մասնակցության պոտենցիալ հնարավորությունները եթե չկա հստակ ճանապարհային քարտեզ բնականաբար ոչ միտեղ չես հասնի բայց մեր այս ընթացքը եղել է տենց օրով ապրելու եւ առանց մեծ նպատակներ դնելու առանց դրանց ձգտելու հիմա նույն վերցնենք բանի դեպքը հա հիմա կորոնավիրուսի օրինակը վերցնենք
մենք տեսնում ենք, չէ՞ որ ասենք երկրներ կան, որ իրանք ինչքան արագ, օրինակ իրանք գիտության հաշվին կարողացան արձագանքել դրան եւ ստեղծելով պատվաստանյութ, դա միլիարդավոր դոլարների շուկաների եւ հնարավորությունների մասին է խոսքը։ Այսինքն մենք եթե այստեղ ունենանք զարգացած, ասենք, այդ ոլորտները եթե զարգացած լինեն, եթե մենք օրինակի համար հասկանանք, որ արժի այդ ոլորտներում, ասենք, ներդրումներ անել եւ կայացնել այդ դպրոցները, սկսել պատրաստել մասնագետների, մենք երկարաժամկետ կունենանք արդեն այդտեղ ինչ որ ասելիք։ Բայց եթե մենք այսօր չենք գիտակցում, դա չենք դնում որպես մեր խնդիր, չենք ֆինանսավորում այդ ոլորտները, չենք կրթում մարդկանց, որպեսզի դա անեն, բնականաբար մենք էլի, ասենք 10 տարի հետո նստելու ենք էլի sense խոսակցությունների շուրջ, որ մենք էլի ոչ մի բան չենք ասել։ Բայց տեսեք, մեր հայացքը, մեր աշխարհայացքը այս առումով ինչքան խեղաթյուրված է, որովհետև նույն կորոնավիրուսի ժամանակ ես հիշում եմ, մանրամասներին այս բանը չեմ տիրապետում, բայց այն ինչ ընկալել եմ մեդիայից, մեր մոլեկուլային կենսաբանության ինստիտուտը կարծես թե ընդունել էր պատվեր պետությունից թեստեր պատրաստելու, հա, եւ մի աղմուկ բարձրացավ մեդիայում, որ փող են լվանում, այսին չեք անում, մեր սարքած տեստերը ինչ պետք է լինեն, այսինքն այդ ցույց տվեց վստահություն, խարխլված է վստահություն։ Եթե հասարակությունը համարում է, որ ինքը գիտություն չունի, ինքը չունի մարդ, որոնք որ դա կանեն, այո, բնականաբար տենց արձագանք առնել։ Հիմա ինձ թվում է, բան իսրայելցին չի կասկածում, չէ՞ որ նույնիսկ հակառակը եւ ասում է չբերեք ամերիկյան եւ այս եւ այն, ասենք պետքա մերը անենք։ Այդ բնական այդ այնտեղ որտեղ կա վստահություն, մենք չենք գնում դրսի բանիր, նախընտրում ենք հիմնականում տեղական կաթնամթերքը, որովհետև վստահ ենք, որ մերը լավ։ Բայց բարձ բան ասեմ, հիմա մեկ երեխային կանգնացրեք, ասեք գիտնականի անուն, որն է այն գիտնականը, որին կուզենաս նմանվել։ Իմ ժամանակ Վիկտոր Համբարձումյանն է անմիջապես կգար որպես լավագույն հարգված ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում մեկ։ Հիմա մենք չունենք այդպիսի իդեալներ կամ, չգիտեմ, մարդիկ, որոնց կուզենանք մենք նմանվել։ Ու վստահություն էլ չկա հենց գիտության նկատմամբ։ Մարդը վախենում է մոտենա դրան, նույնիսկ ամենալավ այդ պոտենցիալ ունեցող ուսանողը, որովհետև մտածում են ինչ-որ բան սկսեն ու փախչեն Հայաստանից, որպեսզի կարողանան ինչ-որ ձևով արտասահմանում իրենց նպատակները իրականացնել։ Խոսեցինք կարճաժամկետ նպատակների մասին, մեր կառավարությունը որոշել է բարձրացնել գիտաշխատողների աշխատավարձը, բայց գիտուժ նախաձեռնությունը դժգոհ է, որովհետև սա մեծ հաշվով չի լուծում այն խնդիրները, որոնց մասին արձագանքում է, բարձրաձայնում է գիտուժը։ Ինչ է կարծում նման բարձրացումը, հա, աշխատավարձի դա կարճաժամկետ նպատակ է հետապնդում մինչև ընտրություններ մի բան անել, լրացնել, հետո կտեսնենք թե ինչ ենք անում, թե հետո մտածենք ինչ ենք անում, որովհետև հասկանալի է, ես մի քիչ այստեղ մեր իշխանությունների դատապաշտպանել որպես հանդես գամ, երբ մոտիկից է սկսում ուսումնասիրել արդեն գիտությունը, այն չուլաններ են էլի, որ դուրը բացում ես ամբողջը վրա տնկնում է այդպես ծանր վիճակ է եւ շատ հավանաբար որ մարդիկ խուսափում են հանձնառություն անել մենեջմենթով զբաղվել, այսպես ասենք մաքրել եւ կազմակերպել։ Ինչ կարծիքի եք աշխատավարձերի բարձրացումը ինչ նպատակ։ Դա հնարավոր է անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման, այսինքն առհասարակ ոնց որ գիտուժի մտքերը շատ ավելի լայն են եւ ավելի համալիր ծրագրերի մասին է խոսքը։ Եվ ռազմավարական։ Եվ այսինքն դա խնդիրը չի լուծելու միայն աշխատավարձեր բարձրացնել, շատ ավելի տարբեր ծրագրեր կան, որոնք ավելի մեծ հնարավորություններ կամ մեծ ներգրավվածություն են ունենալ եւ լաբորատորիաների տեսքով եւ արտասահմանից հրավիրված, հա, հայ մասնագետների, այսինքն սա միայն աշխատավարձի դաշտի խնդիր չի։ Հա, իհարկե Այդ ենք հասկանում, որ խնդիր է, ընտրենք գիտաշխատողը, երբ որ նայում ենք 60,000 դրամ պետք է ստանա, այդ մարդու համար դա առնվազն ոնց որ ասած չի լուծելու իր ամենամինիմալ պահանջները, ինքը զբաղվելու է եւս այլ գործերով, բնականաբար այդ գիտական մասը կորցնելու է։ Ճիշտ եք ասում, կա նաև արդյունավետ կառավարման խնդիր, այո, կան հաստատություններ կամ կան մարդիկ, որոնք ոչ արդյունավետ են ծախսում այդ միջոցները։
բայց դրանք տեղային խնդիրներ են, որոնք պետք է գտնել, լուծել եւ բացահայտել նրանց, ովքեր որ արդյունավետ են ծախսում, ովքեր կարող են ծախսել, հա, որովհետեւ տեսեք հիմա կարելի է ծրագրերով ոնց որ փուլային իրականացնել, որ ասենք եթե մենք այս ինստիտուտը տալիս է արդյունք, իր ֆինանսավորումը հաջորդ տարի 10-պատկվում է, այն մյուս տարի, իսկ այն մյուսը, որ չի տալիս, սկսում են քննարկել հասկանալ, ինչի չի տալիս, ունակ չի տալու, թե չի ուզում տա, այդ երկրորդական հարցերն են, այսինքն ստեղ խնդիրը ոչ թե վատ կառավարվելու կամ ասենք ոչ արդյունավետ աշխատելու մեջ է, այլ այդ ռազմավարությունը մշակելու ավելի երկարատև հասկանալու մեր ստրատեգիական ուղղությունները, մեր ֆոկուսը որտեղ է, մենք ուր ենք ուզում լինենք եւ այդ ուղղվածությունների մեջ սկսել ներդրումներ անել, սկսել այդ ոտքի կանգնացնել, ասենց ասած։ Ոչ միայն գիտության բնագավառել ընդհանրապես ռազմավարական մոտեցումը շատ կարևոր նախապայման է, որպեսզի այո, հենց գիտնականները պետք է ուսումնասիրեն ոլորտը ու վերհանեն այդ խնդիրները ու լուծումներ տան դրա համար։ Մակերեսային մոտեցումը ինչ որ մի բան անել, դա չի կարող, այո, համալիր մոտեցում է պետք լիարժեքորեն համաձայն եմ այդ Արմանի հետ, որովհետև առանց ռազմավարության, առանց գերակա ոլորտների, գիտության ոլորտների վերհանման ուղղակի մասսայական վերցնել, աշխատավարձերը բարձրացնել, դա ոնց որ պատկերացրեք նավ ունեք, որը խորտակվում է։ Ու դուք ասենք բանը շատ տենց նուրբ եկել եք ինչ որ փոքր անցքեր, ասում եք շատ գեղեցիկ փակենք, այսինքն լակ հանենք, ասենց սիրուն ներկենք, բայց նավը խորտակվում է, էլի, այսինքն լուծումը պետքա եւս համալիր լինի։ Եվ դրա մենք այսօր տեսնում ենք մեր, ասենց ասած, թուլությունը գիտական իմաստով, հա, թուլությունը ոչ մենակ այս կիրառական եւ բարձր տեխնոլոգիական ոլորտում։ Մնացած հատվածներում եւս ունենք խնդիր, ասենք հիմա մենք տեսնում ենք նույն մեր իրավական դաշտում խնդիրները, ասենք մեր ճշտամական պետությունների հետ, չէ։ Այնտեղ եւս ոնց որ ասած խորը գիտելիքներ է պահանջվում, որպեսզի ասենք որոշակի փաստերը հնարավոր լինի օգտագործել մեր ճշտամական պետության դեմ, օրինակ ասենք նույնպես սահմանազատման հարցով, ասենք ես մասնագետ չեմ իհարկե, բայց կարդալով վերլուծելով հասկանում եմ, որ եթե ասենք Ադրբեջանը ընդունել է, որ ինքը իր առաջի հանրապետության իրավահաջորդն է, այդ տարածքներով Նախիջևանը եւ Արցախի հատվածը առհասարակ չի մտնում իր, հա, ոնց որ տարածքի մեջ, եւ հետեւաբար այդ ոնց եղավ, որ իրանք ընդունել են առաջի հանրապետության իրավահաջորդը, բայց սահմանազատում են անում սովետական քարտեզներով։ Հիմա այս իմ կարծիքով եւս գիտնականի, հա, խնդիր է, որ ասենք մեր ուժեղ իրավական, եթե ասենք գիտական մասով մենք հազարավոր հոդվածներ ունենայինք եւ այդ թեմաները հստակորեն ապացույցներով, դատարաններ տալով, բոլոր հնարավոր տեղերով, մենք կարող ենք ամբողջ աշխարհին բացատրենք, որ ժողովուրդ sense հարց չկա, որտեղ այս երկրի հետ մենք sense խնդիր ասենք իրավական գոնե տեսակետից չունենք, հետեւաբար այս ագրեսիա է հստակ, հետեւաբար այս։ Հիմա այդ նույն խնդիրը կա բոլոր ոլորտներում եւ դա այդ ոնց որ ասած գիտության անհետեւողական, հա, ոնց որ վերաբերմունքի արդյունքն է, որ մենք տկարենք, կարելի ասել բոլոր ուղղություններով։ Նույն սննդի անվտանգության, նույն բոլոր ոլորտներում, այո։ Ի վերջո է գիտնականը նա մի պրոֆեսիոնալ է, որ հետազոտում է տվյալ ոլորտը ու գիտական ռեկոմենդացիաներ այդ արդյունք տալիս հոդվածի տեսքով եւ առաջարկություններ անում ռեկոմենդացիա առաջարկություններ անում ոլորտը փոփոխելու վերաբերյալ, բայց դրանք արվում են արհեստավարժ ձևով եւ հիմնավոր ոչ թե այո արհեստավարժ, որտեղ արհեստավարժ մարդը կարող է ոչ թե ամեն մի փոքր ընկերություն վերցնում է հետազոտություն անում ու մտա այդ մակերեսային դա պետք է հիմնավոր արվի ու այո գերակա ոլորտները վերցնել այդ ոլորտներում մի պիլոտային ասենք ծրագիր նույնիսկ կարելի է մշակել անել որ տալիս են գիտնականների այս խմբին այդ հարցը լուծելու համար նույնիսկ գներեք ասեք հա եւ կարծում եմ որ տարբեր ձևով կարելի է ու միայն դա չի որպեսի աշխատավարձերը ենթակառուցվածքները պետք է զարգացվեն ընդհանուր աշխատանքային պայմանները լավացնեն ուղղակի մի բան անելու քեզ ինքդ քեզ հույս տալ որ լավ խնդիր կա հիմա փորձում ենք լուծել չէ նա խնդիրները վերհանել է պետք որտեղ հենց գիտուժ մեր համայնքը դրա համար է հավաքվել որպեսզի խնդիրները վերհանել ու լուծվի համալիր ձևով ոչ թե ինչ որ փոքր այդ կառավարության կողմից արվող
փոփոխություններով։ Միայն գումարային հարցով չի, բայց գումարը այո, անհրաժեշտ է, որպեսզի բարեփոխումներ արվեն։ Նաև տնտեսական մասով էլի կուզենայի որպես այնպես մեկնաբանություն շատ ժամանակ այդ հարցն էլ առաջանում չէ, լավ, օքեյ, ստեղծվեց այս գիտելիքը, ոնց է ինքը կոմերցիալիզացվում, ոնց է ինքը արժեք ստանում։ Հիմա ասենք այլ երկրներում դրա լուծումները գտնված է, դա պատենտային լուծումներ են կամ ասենք որոշակի ռոյալիթիներ են, այսինքն տոկոսներ են ենթադրում, երբ որ այդ ապրանքը կոմերցիալիզացվում է եւ այլն։ Եվ երբ որ այդ համայնքը ձևավորվում է, մասնավորը եւս գալիս սկսում է իր պատվերները ձևակերպել։ Օրինակ ասենք նույն Գերմանիայում Fraunhofer այդ ինստիտուտը որ կա, իրանց ամենամեծ պատվիրատուները մեքենաշինական գիգանտներն են։ Ասենք իրանք ունեն մի հատ կարող է մի քանի 100 հոգանոց կամ մի քանի 1000 հոգանոց լաբ, որը ասենք BMW-ի եւ Mercedes-ի համար հետազոտություններ է անում, որոնք ասենք իհարկե մենք այդ ինդուստրիալ այդ ուղղությունները չունենք, բայց մենք էլ ունենք IT զարգացող ուղղություններ։ Եվ կամած մենք արդեն հասնում ենք այդ փուլին, որ ընկերությունները, որոնք որ ստեղծվել են, ստեղ աճել են, ինչ որ մի մակարդակի հասել են, իրանք արդեն սկսելու են մրցակցել արտերկրի մրցակիցների եւ մեծ կամպանիաների հետ։ Եվ առանց այդ հետազոտությունների, առանց գիտահեն արդյունքների դա հնարավոր չի անել։ Հիմա եթե սա համալիր ծրագիր է, ասենք մենք չենք ասում միայն պետության ոնց որ անելիքն է տեղ, նաև մասնավորն էլ է ձգտում սա անել եւ մասնավորը սկսել է ասենք գնալ ինքնուրույն համալսարանների հետ խոսալ, գնացել է սկսել է փորձել գտնել խմբեր, որոնք կամ բերել է իր մոտ, այսինքն այս process-ը, որ բոլորը հասկանում են, որ սա պետք է, որովհետեւ հակառակ դեպքում մենք չենք կարելի լինենք ասենք outsourcing-ի տնտեսություն, ուրիշների համար պատվեր կատարող տնտեսություն։ Տենց մենք մեծ արժեք երբեք չենք կարող ստեղծենք։ Գալ կիրառական գիտությանը, որը որ այո, Արմանը ճիշտ նշեց, մեծ ընկերությունները բոլորը ունեն իրենց research and development, այսինքն հետազոտական եւ զարգացման կենտրոնները, որոնք ինքնուրույն են իրականացնում այդ գործառույթները, անընդհատ, ասենք, ապրանքը եթե մի անգամ արտադրեցիր, դա պետքա վերափոխելու համար ինչ պահանջարկ կա։ Այդ բոլորը R&D կենտրոններն են ուսումնասիրում։ Հիմա ես կարող եմ օրինակ նույնիսկ բերել այստեղ Philip Morris ընկերությունը ունի բազմաթիվ տարիներից հետո պլանավորված հիմա ունեն իրենց կենտրոնն այսպես զարգացած։ Այսինքն բազմազգային ընկերությունները բոլորը դրա կարևորությունը զգում են, բայց մենք ունենք շատ մեծ ներդրված կապիտալ չունենք արտասահմանից։ Այդ փոքր ընկերություններ կան, ասենք կարող եմ նաև նշել գազավորված ըմպելիքների շուկան մեծ ընկերություններ, ասենք Coca-Cola-ն։ Իրենց R&D կենտրոնը ունի Բրյուսելում։ Եթե ասում են սա վնասակար է, անմիջապես գիտնականները բերում են, ապացուցում որ դա վնասակար, հիմնավորում են, որ վնասակար չի, որտեղ ասոցիացիաներ կան եւ այլ կանաչ, այսպես ասած, շարժումներ, որոնք կարծում են, որ այդ ըմպելիքը, ասենք, վնասակար է, բայց դրա համար է ամբողջ ներուժը ներդրված, այսինքն մեծ ինվեստիցիաների որ անում ես, դու նաև պետք է ինքնապաշտպանվելու հնարավորություններ ունենաս, ինքնապաշտպանվելու համար գիտական ապացույցներ պետք է ունենաս, ոչ թե կարողանալ այդ ոչ թե ուղղակի օդի մեջ հրապարակումներ անել կամ հայտարարություններ անել։ Գիտեք, հաճախ եմ ես լսում, որ դե մասնավորին պետք է թող մասնավորներ ֆինանսավորի, գիտուժի հենց շրջանակներում էլ այս թեմայից որ զրուցել ենք, ես 3 կետ եմ առանձնացրել, որը հաճախ եմ լսում, հատկապես Հայաստանի Հանրապետություն մասնավորը ի վիճակի չէ մաքսիմում 5 տարուց ավել 5 տարի դա մաքսիմումն է, հա, իր այսպես ասենք հեռանկարային աշխատանքի ավել չի կարող երկրորդը ի վերջո գիտության վերաբերյալ հանձնառություն վերցնելը դա շատ դրական է ազդում նաև պետության իմիջի վրա մենք հիմա շատ ենք չէ խոսում մեր պետության իմիջի մասին որ մենք միջազգային հանրության կողմից արդեն անտեսվում ենք դարձել ենք օբյեկտ սուբյեկտից սա սուբյեկտ դառնալու եւս մեկ քայլ է հա այդ ուղղությամբ Եվ երրորդը դժվար թե մասնավորի հույսին կարելի է թողել պաշտպանական համակարգը երկրի։ Չէ, եկամ տարանջատել է պետք դրանք, էլի կա պետական պատվեր, կա պետական ոնց որ քաղաքականություն եւ կա մասնավոր։ Այսինքն եթե դու որոշակի ուղղվածությամբ ունես զարգացած
ոնց որ գիտություն, ունես գիտելիք, այդ մասնավոր ընկերությունները կգան, անպայման կգան։ Եվ իրանց նույնիսկ չի վախեցնի ոչ հարկային քաղաքականությունը, այսինքն օրինակ մեծ կամպանիաները իրանք ընտրում են որտեղ մտնեն, որտեղ ներդրումներ անեն, ոչ թե այն առումով թե որտեղ է հարկային քաղաքականությունը ավելի մեղմ, այլանք նայում են որտեղ կա գիտելիք։ Իրանք գնում են այն ռեգիոն են մտնում, այնտեղ են մտնում, որտեղ կա, ասենք, եթե իրանց պետք է այդ բան քիմիայի կամ ֆիզիկայի գիտելիք, իրանք ընտրում են ըստ այդ համալսարանների որտեղ այդ ուժեղ դպրոցը կա։ Որտեղ այսօր պայքարը գնում է հենց ուղեղների վրա, գնում է մարդկանց հետևից են գնում, ոչ թե շուկաների էժան ու թանկ լինելու, այլ գնում են այնտեղ, որտեղ որ ամենաշատ ամենակարող ռեսուրսը կա, ովքեր կարող են իրենց խնդիրները լուծել։ Եվ ասենք այդ մեծ կամպանիաները կամ այլ կամպանիաները Հայաստան կգան, եթե մենք իրանց առաջարկելու բան ունենք, այսինքն եթե մենք ունենանք գիտություն, եթե մենք ունենանք նենց համալսարաններ, որոնք ունակ են օրինակ տենց ռիսերչներ անելու կամ պատրաստ են տենց կադրեր իրանց տալու։ Հիմա այդ է ճանապարհը, զորով գնալ, բերել, համոզել ինչ որ հարկային արտոնություններ դրա ոչ մեկ չի կարող, ասել ովքեր են վաղերնելու մեր աշխատակիցները։ Ահա։ Այսինքն մեր այն մտայնությունը, որ մենք պետք է դառնանք բավարար ժողովրդավար եւ այդ ժամանակ ներդրումները կգան, ինքը ի սկզբանե սխալ էր, մենք պետք է գիտություն զարգացնենք եւ ներդրումները կգան։ Այո։ Անշուշտ ուղղակի ավելացնեմ, որ դրա համար կա հիմնարար, որ գլոբալ խնդիրներ են լուծում, ավելի շատ օրինակ կարող են մեր գիտնականները լինել միջուկային հետազոտությունների կենտրոնի մի մասնակից այդ հետազոտությունների եւ կա կիրառական, որը ավելի կոմերցիոն է, դրանք ավելի կոմերցիոն հարցեր են, խնդիրներ են լուծում, որը նաեւ շատ լավ է հասարակության համար, որտեղ եթե մի պրոդուկտ է, որ մասսայական արտադրություն է, կոմերցիոն ընկերությունները դա կլուծեն, բայց ավելի գլոբալ խնդիրներ, հարցեր լուծելու համար մեզ պետք է հիմնարար բազային գիտության զարգացում։ Եվ իհարկե հաշվի առնելով մեր սպეციფიკան կապված Եվրոհազմարտությունաբերության եւ պաշտպանական համակարգերի հետ, այդ առանցալակ քննարկելու չի, էլի, այսինքն այդ ուղղություններն է, որ առանց նույնիսկ քննարկելու են sense ասած բնազդաբար նույնիսկ մենք չկա էլ պետք է ստեղծենք, որովհետեւ դա այլընտրանք չունի։ Շատ լավ, մեր ժամանակը ավաղ մոտենում է իր ավարտին, որպես վերջաբան ես անգամ չեմ ուզում հարց տալ, ինչ կուզեք ավելացնել, հա, ինչ անենք, որ լավ լինի։ Լուրջ մոտեցում գիտությանը, որովհետև գիտությունը ուժ է մեր երկրի համար եւ մենք պետք է կրթությանը եւ գիտությանը հատկապես կարևորագույն տեղ տալ մեր հասարակության մեջ եւ կոչ կանեմ կառավարությանը ավելի լուրջ մոտենալ մեր հասարակության զարգացմանը, որովհետև առանց կրթության եւ գիտության մենք ուղղակի չենք կարող այլևս ապրել։ Նավը խորտակվում է։ Այո։ Եվ պատուհանները սկոչով, հա, այսպես ասած, հարմար ամրացնելու ժամանակ չկա։ Նույնիսկ Վիկտոր Համբարձումյանը նման խոսք ունի, որ փոքր երկրների համար ոնց որ զարգացման մոդել է գիտությունը։ Այսինքն դուք պատկերացրեք, որ գիտության ստեղծած արժեքը կարող լինի այդ պետության չափերից անհամեմատ մեծ։ Այո, իհարկե։ Այսինքն մենք հաշվի առնելով մեր Մենք չենք կարող Չինաստանի նման անսահմանափակ արտադրություն։ Մենք սահմանափակ քանակով ռեսուրս, որը մարդիկ են եւ մարդկային ուղեղն է։ Եվ սա մենք իրավունք չունենք օգտագործելու ցածրարժեք աշխատանքներ անելու համար։ Այսինքն մենք եթե պատկերացնում ենք, որ մենք ուզում ենք ապրենք անվտանգ զարգացած երկրում, մենք պետք է հասկանանք, որ մեր պոտենցիալը մեր գլխների մեջ է։ Եվ սա հնարավորինս արդյունավետ պետք է օգտագործել։ Իսկ եթե մենք չսկսենք լուրջ, ոնց որ կարին ասում վերաբերմունքը լուրջ չսկսենք փոխել սրա նկատմամբ, այն տաղանդավոր երիտասարդները, ովքեր որ մենք ունենք այսօր, իրանք կհեռանան, այն մարդիկ, որոնք որ տարիքով արդեն մեծ են, իրանք շարունակեն արդեն այս գիտելիքը չփոխանցել, մենք հայտնվենք շատ ոչ երանելի վիճակում։ Հուսով ենք այդպես չլինի իհարկե։
Շատ լավ, շատ շնորհակալություն, շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես մեր ռադիո լսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Գիտուշ հաղորդաշարը։ Այսօր մեր հյուրերն էին Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի գործադիր տնօրեն Կարինե Սարգսյանը, X-Tech ընկերության հիմնադիր, ԱՏՁՄ վարչության անդամ Արման Աթոյանը։ Տաղավարում աշխատեց Լիաննա Խաչատրյանը, շնորհակալություն։